գտնանք, աշխատենք, ստեղծենք, ուրիշ ելք չկա։ Երեխեք մեծացնենք, թորները լրիվ լավ պետք է լինի։ Դժվարություններով հանդես մեր տանը կլինենք էլ։ Պիտի մնանք, պիտի ապրենք, շենացնենք մեր երկիրը։ Այն, որ վերադառնում ենք մենք մեր հայրենիք, դա արդեն բարձր տրամադրություն է, բայց որ գնում ենք արևածություններ տեսնելու, դժվար է լինելու։ Թե ինքնորոշվի, կարծում լավ կապրենք։ Առանց մեր հողս չեն կարող ապրել։ Ոչ լավ այն մեր։ Այսօր 10 ավտոբուս արդեն մեկնեց դեպի Ստեփանակերտ։ Լեռնային Ղարաբաղի ժամանած մեր քաղաքացիներին խնդրեմ դիմել այստեղ գտնվող իրենց շտաբին, որպեսզի իրենք ամբողջությամբ ցուցակագրեն, այդ համակարգեն, քաղաքապետանի կողմից կտրամադրվի ավտոբուսները։